Անցնում ենք զեկուցվող հարցերի փաթեթի քննարկմանը, քննարկում ենք հարց համար 2-ը Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեն վերաբաշխում, Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի դեկտեմբերի 27-ի 15-15-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծ, զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյան, խնդրեմ դիտում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծի նպատակն է ապահովել մինչև 3 տարեկան երեխաների խնամքի արձակուրդում գտնվող անձանց, երեխայի մինչև 2 տարին լրանալը աշխատանքի վերադառնալու դեպքում, երեխայի խնամքն աշխատանքին զուգահեռ կազմակերպելու համար աջակցության տրամադրման ծրագրի իրականացումն է։ Այսինքն նախորդ և այս տարվա ընթացքում բոլորին շատ հայտնի դայակների ծրագրում ընդգրկված շահառուներին համապատասխան վճարումների կատարելը։ Հիշեցնեմ, որ 2018 թվականին վերնշված միջոցառմամբ նախատեսվել էր ընդգրկել 200 շահառուի, սակայն պահանջարկից ելնելով ընդլայնել ենք ծրագիրը և ընդգրկել 472 անձի, և այս տարի ևս 400 շահառուի համար ֆինանսավորումը նախատեսել ենք այս տարվա բյուջեով։ Որոշման արդյունքում վերաբաշխման միջոցով լրացուցիչ 77 միլիոն 334 հազար դրամ գումար կհատկացվի նախորդ և այս տարվա ընթացիկ ծրագրերում ընդգրկված շահառուներին վճարելու համար։ Խնդրում եմ հաստատել։ Տիկին Բաթոյան, ես կարծում եմ, քանի որ շատ կարևոր ծրագիր է, այս ծրագրի մանրամասները վերհիշենք, խոսքը այն մասին էր, երբ որ աշխատող ծնողները դայակ են վարձում իրենց երեխայի տարիքային սահմանափակում կար, մինչև 2 տարեկան դայակ են վարձում, և պետությունը փոխհատուցում է դայակին վճարվող գումարի որ մասը, այսինքն չէ, ֆիքսված գումար ենք, այո, նվազագույն աշխատավարձի, առավելագույնը նվազագույն աշխատավարձի չափով, այսինքն 55,000 դրամ հարկերը ներառյալ։ Այսինքն հիմա այս ծրագրի այդպիսի շահառու կա 400, հա, 400 ծնող աշխատում։ Պարոն վարչապետ, ավելի շատ են ցանկացողները, դիմումները մեծ թիվ են կազմում, նախորդ տարի 200 է նախատեսված եղել, բայց քանի որ ավելացման արդյունքում 475 է դարձել, այս տարվա բյուջեով նախատեսված է եղել ևս 400, բայց փորձը և գրանցումները, դիմումները ցույց են տալիս, որ ավելի մեծ է թիվը, և այս դեպքում մենք պարզապես նաև առաջնահերթությունների կարգ ունենք սահմանված, որպիսի եթե թիվը ավելի մեծ է, ինչպես ինչ առաջնահերթությամբ ենք տրամադրում ծրագիրը, այդ առաջնահերթությունները կարող եմ ասել այն քաղաքացիներն են, ովքեր օրինակ ընտանեկան նպաստ ստացող ընտանիքի անդամ են, ովքեր մինչև 2 տարեկան 2 և ավելի երեխա ունեն, կամ ովքեր ունեն 3 և ավելի երեխա, ովքեր ունեն հաշմանդամություն ունեցող երեխա և այլն, այսինքն որպիսի կարողանանք նաև առաջնահերթություն տրամադրել, բայց ծրագրի դիմողները բավականին շատ են։ Իսկ չենք մտածում ընդլայնելու մասին։ Մենք վերանայում ենք, հիմա քննարկումներն իրականացնում ենք, որպիսի հետագայում նաև կարողանանք արդյունավետությունը բարձրացնել և ընդլայնել, ուղղակի հարցն այն է, որ մենք 2 տարվա ֆինանսավորում պետք է ապահովենք, այսինքն ծրագրում ընդգրկվելով մարդը պիտի 2 տարի շարունակ ստանա այս ֆինանսավորումը, այս քննարկումներն իրականացնում են, բայց պիտի նշեմ, որ այս տարվա 400-ից բացի ավելի շահառուներ մենք ցավոք հնարավորություն չունենք դեռ ընդլայնելու, բայց գուցե նորից վերաբաշխումների կարիք լինի։ Շահառուների աշխատելու փաստը բնականաբար, այսինքն կարձանագրված են իրենք որպես աշխատող, պայմանագրով եւ այլն եւ այլն, չէ՞։ Բա ո՞ն եք ասելու։ Հավանաբար պետք է հարցը դիտարկել նաեւ նախադպրոցական կրթության համատեքստում, որովհետեւ ենթադրվում է, որ այդ պահանջարկը ոչ բավարար չափով նախադպրոցական կրթության ծառայության առաջարկի հետևանքա, և այդ դեպքում ավելի պետք է երևի քննարկել այն տեսակետից, թե որն է նպատակարմար, որտեվ լիարժեք կլինի հավանաբար կրթությունը այնուամենայնիվ հաստատությունում, ոչ թե դայակի միջոցով։ Իհարկե, լիարժեք, համաձայն եմ ձեզ հետ, պարոն Ջանջուազյան, բայց շատ տեղերում ցավոք միջև այդ նախադպրոցական կրթության հարցը լուծենք, այդ երեխան 2 տարեկանից ավելի մեծ կլինի, և նկատի ունեմ այդ զուգահեռը պետք անել, մեկը մյուսից, չեմ կարծում, թե ճիշտ է այդ երեխային ասել սպասի, միջև տեսնենք, մանկապարտեզ կարողանում ենք կառուցենք, թե չէ։
Շատ լավ, խնդրեմ հարգելի գործընկերներ, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։